Ձեզ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի Ախտամար գազի մեջ ու գազմակերպվի նշենի ծաղիկներու պարադոն։ Հայրութ եմ կատարված ցեղասպանության մասին Երուսաղեմի մեջ փակցված գարդեսները մտահոգեր են թրկական ԶԼՄ-ներուն։ Ադրբեջանի մեջ ժողովրդավարության ցած չափանիշերը խոչընդոտ են խաղակորձընթացին համար, Աննա Նախթալյան։ Ամերիկա Միացյալ Նահանգները օդային հարվածներ հասցուցել է Իրաքի տարածքին։ Թուրքիան գորուսներ ունի Սուրիո հյուսիս արևելքին։ Այսօր Եղիշե Չարենցի դարետարցն է։ Երբ Արեմտյան Հայաստանի մեջ կառնան գծագին նշենիները, Վանի Ախտամար գղզին կհեղեղվի այցելուներու հոսքով։ Մեկ կոմ է Վանալիջի Փերուզակույն Կապույտով, իսկ կոմ է ծաղկած նշենիներով և երրորդ կոմ է Ցյունաբադ Արդոսներով։ Գղզին կստեղծի հոյակապ տեսարան։ Եվ այս պատճառով այլ կկազմակերպվի փառատոն, ինչը կարևոր է Վան քաղաքը զբոսաշրջիկներու ներկայացնելու համար։ Գասկածեն վերը, որ Արեմտյան Հայաստանը ներս քարուն ամենաքեղեցիկ տեսքով կներկայանա Վանի մեջ։ Աշխարի վրա ոչ մեկ տեղ չես կնար գտնել այնպիսի վայրը, ուր պատմությունը, լիճը, նշենի ծաղիկներն ու ցյունաբատլերները կմեկտեղվին մեկ վայրի մեջ։ Մոտակա շաբաթներուն Ախտամար գազին մեջ կզաղգին նշենիները, իսկ մարտի ավարտին կկազմակերպվի փառատոնը։ Թրկական լրատվամիջոցների ուշադրության կենտրոնին հայտնվել են Իսրայելի մեջ Երուսաղեմի հայկական թաղամասի բադերուն փակցված անգլերեն գարդեսները։ Թշգոհություն հայտնել են, որ հայրութ եմ կատարված ցեղասպանության 1915-1923 թվականներուն վերնակիրը գրող գարդեսներու վրա Օսմանյան կայսրության տարածքները կներկայացվին մասնատված։ Թրկական շրջանակները մտապախություն ունին, որ եթե Երուսաղեմի հայկական եկեղեցուին կողմէ փակցված գարդեսները բադրեն կամ հանեն բադերեն, ապա Իսրայելը հնարավոր է, որ ցերպակալեզանունք ազատությունը սահմանապահելու մեղադրանքով։ Եթե կարդեսները նույնիսկ վերացվին, միևնույնն է, նորերը կփակցվին ըսվածի աղբյուրին մեջ։ Նշված է նաև, որ կարդեսին վրա Օսմանյան Թուրքիան բաժնված է երկու մասի. Արեմտյան մասը կրված է Օսմանյան, արևելյան մասի որոշ շրջաններուն ալ Հայաստան, իսկ հարավարևելքին Քուրդստան։ Նշենք, որ կարդեսին վրա կարմիր քույնով պատկերված են այն շրջանները, որտեղ հայրութ եմ կատարված ցեղասպանության դարիներուն Օսմանյան Թուրքիան փնաչնչեր է հայերը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության մամուլի խոսնակ Աննա Նախթալյանը արձագանքել է Ադրբեջանի խորհրդարանի մեջ նախագահ Իլհամ Ալիևի հնչեցված ելույթին։ Արմեն Պրեսը կներկայացնի Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության մամուլի խոսնակի մեկնաբանությունը։ Ադրբեջանի նախագահը նորանշանակ խորհրդարանի փացման նիստին հանդես եկել է ընդարձակ ելույթով, որուն հերթական անգամ դեղքը դերեն Հայաստանի և հայ ժողովրդի հանդեպ ադելության խոսքի հստակ դրսևորումներ։ Հատկապես մտահոգիչ է, որ Ադրբեջանի ղեկավարությունը կփորձե իր անհիմն մեղադրանքներում մեջ խաղարգել գերոնական խնդիրը։ Ադրբեջանի մեջ ժողովրդավարության և մարդու իրավունքներու արգախիստ ցած չափանիշները լրջորեն գխոչընդոտ են Լեռնային Ղարաբաղի խաղակորձընթացի հարաճմղման, հարևան ժողովրդի հանդեպ ադելության և միջազգային համայնքի հանդեպ անվստահության վրա սեփական օրինագությունը կառուցելու Ադրբեջանի ղեկավարության փորձերը անպատասխանատու են և գրնանվտանգել դարաձաշրջանի խաղաղությունը ու անվտանգությունը։ Միացյալ Նահանգներու ռազմաօդային ուժերի 5-7 օր ուշ երեկոյան ռմբակոձեր են Իրաքի մեջ գործող Իրանամետ խմբավորումներեն Քաթայի Հիզբուլլահի դեղակայման վայրերը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պաշտպանության նախարարության բնդմամբ այս հարվածները մարտի 11-ին Բաղդադի մերձակայքին գտնվող Քեմփ Թաջի ռազմագայանին թեմիրականացված հարձակման պատասխանն էին։ Իրանի աջակցությունը վայրը զինված խումբերու կողմէ այդ հարձակման հետևանքով երկու ամերիկացի և մեկ բրիտանացի զինծառայողներ զոհվել էին։ Պենտագոնի դեղեկություններով հարվածներու հիմնական թիրախներն էին Իրաքյան Հիզբուլլահի կողմէ օգտագործվող զինապահեսները, ուր բահվող սպառազինությունը կօգտագործվի Արեմտյան ուժերու թեմ։ Մարտի 12-ին Սուրիո հյուսիս արևելյան Ras Al Ain շրջանին ուր թուրքո զինված ուժերը ռազմական գործողություն իրականացուցին 2019 թվականի հոկտեմբերին, մեքենայի բայթունեն սպանվել են թուրքիո ժանդարմերիայի 1 և դեղի անվտանգության ծառայողներն 3-ը։ Նշված է նաև, որ գադասը վիրավոր, որ մեր 7 քաղաքացիական են, 3-ը ամենայն հավանականությամբ զինծառայողներ են, սակայն հայտնի չէ, թե որ կառույցի։ Ըստ թրքական աղբյուրի հարցակում իրականացուցել են Քրդստանի աշխատավորական գուսակցության զինյալները։ Եղիշե Չարենց, հայ փանաստեղծ, քրող և թարգմանիչ, հրադարագիչ։ Չարենցը ծնած է 1897 թվականին Գարսի մեջ։ Անոր ծնողները Գարս քաղտեր էին Բարսկաստանի մագու քաղաքեն։ Գարսի դունը այժմ ավերակ վիճակ ունի, ապակա փանաստեղծը հետևողական գրթություն չէ ստացած։ 1908-1912 թվականներուն սորվել է Գարսի ռեալական ուսումնարանին մեջ և հերացվել է ուսման վարձը վճարել չկարողանալու պատճառով։ 1915 թվականին անզինվորագրվել է հայ կամավորական քունդերեն 1-ն և հասել է մինչև Վան։ 1915 թվականին հայկական կամավորական 6-րդ ճոկատը թուրքերու թեմ գրվող ռուսական բանակին միանալու համար գանցներ Վանալիջի հյուսիսարևելքին գտնվող Թափարիզ լեռան վրայով։
Լերանգադարինցյուներ ու մեջ սարածինգած էին ձերեր ու գանանց երեխաներ ու թիակներ, դեսածի, աբրածի ու սկացածի յուրահատուկ արդահայդությունը հետակային թարցավ փանաստեղծի տանթեական առասպել բոեմը, որ 1914-1918 թվականներու համաշխարհային պատերազմի առաջին և ամենացնցող արձագանքն է հայ քրականության մեջ։ Այս պոեմը առաջին քրավոր հիշատակություններն է հայոց դեմ կատարված եղեռնին մասին։ Հայրենիքի բիդանի լալու մղումով 1919 թվականի աշնան անուսուցչություն կներգարսի մարզի Փաշքիա Տիգլար գյուղի դպրոցեն ներս։ 1920-ական թվականներում Մեգմույսին Եդևեն գկրե Էմալե պրոֆիլը ծեր, փողոցային պչրուհուն, ամենաբոեմ, Չարենցնամե բոեմը գշարատրե երգիր Նաիրի վեպը։ 1922 թվականի Մոսկվայի մեջ Անլյուիս Գոնզալես իր երգերու երկհատոր մեծաթիր ժողովածուն, որը ինքնին երևույթ էր այդ տարիներու հայ կյանքին մեջ։ 1922 թվականի 3-ի դեկլարացիայեն յետք անպաստորեն գտարնա նորակույն շրջանի հայ քրականության առաջնորդը։ 1935 թվականին սկսյալ Չարենցի դեմ ուղված հալածանքներն ավելի կխորանան, զինկը հերացնեն, հրադարակչութենեն և քրողներու միութենեն։ 1936 թվականի սեպտեմբեր 24-ին Չարենցը գենթարգվի դնային գալանքի, նույնը վերջնականապես կբարդաթրվի նոյեմբեր 9-ին։ 1936 թվականին սկսյալ ավելի ուշ գնացած հալածանքներու օրերուն Չարենցը մեկուսացած կյանք կվարէ։ 1937 թվականի նոյեմբեր 27-ի առավոտյան ժամը 7-ին գետրոնական Փանդի հիվանդանոցին մեջ օրեր շարունակ տևած անքիդագից վիճակեն հետո իր մահկանացուն կգնքե Եղիշե Չարենցը ժամանակի մեծակույն փանաստեղծը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Վարարագն երգչախումբ Խումար բարգե։ Լեսալուական բողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։